Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Կողմ 60.5 ձեռնպակ 23 որոշում ընդունվել է։ Քվեարկության դրվում բռնի տեղահանված և Հայաստանի Հանրապետություն տեղահանված, խնդրեմ վարման կարգով Հայկոն Ջրան համեցեք։ Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության կառավարությունը և կառավարող խմբակցությունը առաջին իսկ օրվանից բազմաթիվ ծրագրեր է իրականացրել և մի շարք օրենսդրական կարգավորումներ է ներդրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կենսագործունեության պայմանների ապահովման, սոցիալական աջակցության, բնակարանային ապահովության և մի շարք այլ ծրագրերի ուղղությամբ, և դրանք շարունակվում են, և մեր հանրությունը դա ամենօրյա ռեժիմով տեսել և ակնատես է եղել դրան։ Եվ մենք կարծում ենք, որ խորհրդարանական ընդդիմությունը իր պատգամավորական գործառույթների շրջանակներում օժտված է բոլոր լիազորություններով և լծակներով, որպեսզի անի հարցադրումներ, հարցապնդումներ և փորձի գտնել այն բոլոր ուրեմն փաստերը կամ տեղեկությունները, որոնք որ մտահոգում են իրենց այս ուրեմն գործընթացների հետ կապված, և մենք էլ որպես կառավարող մեծամասնություն պատրաստ ենք աշխատելու խորհրդարանական ընդդիմության հետ բոլոր ֆորմատներում, այդ թվում նաև հանձնաժողովներում համատեղ աշխատանքի, այդ թվում նաև ինչու չէ աշխատանքային խմբեր ստեղծելով, եթե դրա անհրաժեշտությունը կլինի, ի վերջո խորհրդարանական ընդդիմությունը կարող է հարցապնդում ներկայացնել կառավարությանը, այսինքն կան բազմաթիվ գործիքներ, որոնցով որ խորհրդարանական ընդդիմությունը և պատգամավորները կարող են իրենց ուզող հարցերի պատասխանները ստանալ։ Եվ մենք երեք լսելով հիմնական զեկուցողին չտեսանք փաստարկված հիմնավորում, թե ինչու են պետք այս հարցերի, եթե իրենք ունեն նման հարցեր, դրանց պատասխանները ստանալ հենց քննիչ հանձնաժողովի ստեղծմամբ։ Հիմնավորումները մեզ համար բավականաչափ փաստարկված չէին, հետևաբար քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը դեմ է քվեարկելու այս հարցին։ Արտիկ Մինասյան համաձայն։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի արցախցիներ, հայաստանցիներ, Սփյուռքի հարգելի և սիրելի հայրենակիցներ, այն ինչ մենք լսեցինք հիմա քաղաքական մեծամասնության կողմից, ընդամենը փորձ է հրաժարվել սահմանադրական պարտականությունների կատարումից։ Ես ուզում եմ հիշեցնել, որ քննիչ հանձնաժողովի կարևոր առաքելություններից մեկը հենց հանդիսանում է պարլամենտի վերահսկողական գործառույթի իրականացումը, և եթե երեք բավարար չափով հիմնավորումներ չեք լսել, դա չի նշանակում, որ փաստարկված չէ։ Այն, որ նաև հսկայական միջոցներ, եթե նաև Սփյուռքից ու նաև միջազգային կազմակերպություններից հատկացվել են Արցախի ժողովրդի կենսապայմանների բարելավման համար, և պարլամենտը ունի և պարտավոր է իրականացնել արդյունավետ վերահսկողություն, այս հանձնաժողովի կարևոր առաքելություններից մեկն էլ պետք է լիներ։ Հիմա եթե դուք չեք մասնակցելու, նշանակում է դուք տորպեդահարում եք և հրաժարվում եք սահմանադրական ձեր պարտականություններից։ Մինչև քվեարկությունը 20 րոպե ընդմիջում ենք առաջարկում։ 20 րոպե ընդմիջում, հարգելի գործընկերներ։